σύρου μαζί πάμε σου σε. Έρα σε ρεκτριασί, μίλτια και σγισέ. Του τσιπνάλι μου ισχαλά, ήμ σύρου μπκά. Վանաձոր երիտարերի պատմությամբ նաև երիտասարդ է, կանաչ քաղաքի հարթ ու անհարթ փողոցներով միշտ էլ կողք կողքի հաշտ ու համերաշխ քայլել են ծեր ու մանուկ, Կերտել Ղարաքիլիսայի, Կիրովականի և Մերորիա Վանաձորի պատմությունը, պատմություն, որը գուցե ապագայի ուղեցույցն է, ինչպես ասում են, լավագույն նորը վաղուց մոռացված հինն է։ Գալով հին ու նոր քաղաքի երիտասարդներին պետք է արձանագրել, որ նրանցից շատերը արժանապատվորեն հավատարիմ ավանդույթներին շարունակում են քաղաքի զարգացման ճանապարհը, գիտակցելով, որ չկա ավելի պատասխանատու բան, քան շարունակել մեր հայրերի ու պապերի գործը, ովքեր մեզ շարանգել են հանրապետության երրորդ քաղաքը, 100 հազարավորների բնորանը, տուն, որի մուտքը սկսվում է մեր սրտերից։ Ոսկեաշուն, Վասկամարտի առաջնություն, ազգային խաղեր, վետերանների հանդիպում։ Ռաֆայել Գևորգյանը թվարկում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի մի քանի տասնյակ ծրագրերը, որոնք իրականացվել և իրականացվում են տարիներ շարունակ, համախմբում Վանաձորի ու մարզի երիտասարդությանը, դարձնում մեկ բռունցք, որը նվազագույնը ունակ է ինչ-որ բան փոխելու, առավելագույնը ամեն ինչ ավելի լավը դարձնելու։ Ռաֆայել Գևորգյանը տարիներ առաջ կամավորագրվեց կենտրոնում, չպատկերացնելով, որ հետագայում պետք է զբաղեցներ համակարգողի պաշտոնը։ Երիտասարդը ծնվել է Կիրովականում, ինժիների ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վարժարանը, այժմ կրթությունը շարունակում է Վանաձորի Մղիթար Գորշ հայ-ռուսական միջազգային համալսարանի իրավագիտության բաժնում։ Աշխատանքային կենսագրությունը Գևորգյանը սկսել է Յուքոմ ընկերությունում որպես անվտանգության աշխատագից, հասարակական գործունեությունը սակայն առավել հոգեհարազատ էր, Գևորգյանը մինչև օրս հանդիսանում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող։ Վստահ է, Վանաձորը նպատակների իրականացման քաղաք է, պարզապես ցանկացած լավ նախաձեռնության հիմքում պետք է լինի համախմբվածությունը, որը մինչև օրս երիտասարդներին հաջողվել է։ Երիտասարդները կարող ուժեն, վստահ են, որ ինչպես մեր կենտրոնը, այնպես էլ առհասարակ Վանաձորի երիտասարդները ջանք չեն խնայելու և օր-օրի մեր քաղաքը պետք է ավելի զարգանա։ Ամենակարևորը, որ ցանկանում եմ տեսնել մեր վանաձորցիների դեմքին երջանիկ ժպիտն է, ամեն ինչ դեռ առջևում է։ Երիտասարդները ոչ միայն ջանք չեն խնայելու, այլև պարտավոր են գործել, պարտավոր են գիտակցել, որ ժառանգորդն են մի քաղաքի, որի վատ կամ լավ ապագան համապատասխանաբար պետք է ստիպի գլուխ խոնարել կամ հպարտանալ։ Ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։